Հզոր համերգներ, որոնց մենք ներկա չենք լինի խորագրով երեկո Գոյի թատրոնում։ Մեծ շոու մասնակցությամբ Բելոռուսիայի նախագահական սիմֆոնիկ նվագախմբի Վիկտոր Բաբրիկինի ղեկավարությամբ։ Ռուսկայա պեսնյա համույթը Նադեժդա Բաբկինայի ղեկավարությամբ։ Անդրահայտ գիտարահարներ Ալեքսեյ Բելովը և Դմիտրի Չիկդերկով։ Հրաշալի ձայնային հնչողություն և իհարկե բոլորի կողմից սիրված երգացանք սիրված ժողովրդական արտիստ Նիկոլայ Նասկովի կատարում։ Շտապեք ձեռք բերել տոմսեր Գոյ AM կայքից կամ զանգահարեք 099 54 75 10։ Հասցե Գրիգոր Լուսավորիչ 6։